Պարոն Հակոբյան, իսկ մեր էգոն ինչով կարող է նպաստել այդ հավաքականությանը եւ խանգարել։ Հիմա եկանք էգո բառին։ Էգոն ախ ինչ է նշանակում։ Ինքնություն բառն է, ինքս։ Ես էգոս։ Իմ էգոն։ Հիմա մի հակասական բան եմ ասել։ Էգոն շատ լավ բառ է, էգոիստ բառը շատ լավ բառ է։ Մա փորձեմ բացատրել ինչու եմ այդպես ասում։ Բայց էգոիզմը վատ բանը չէ, ասում են։ Հիմա ես ասում եմ, էգոիզմը լավ բառ է, լավ բան է։ Հիմա փորձեմ ապացուցել ինչու է լավ բան։ Նորից մի երկու հարց տամ ձեզ։ Ձեզանից պիտի գա պատասխանը, ոչ թե ինձանից։ Հետո կվերադրեմ դա ինձ։ Դուք ինչու եք ուզում, որ ձեր մայրը միշտ առողջ լինի։ Ձեզ համար։ Որպեսզի քո էգոն երջանիկ լինի։ Որ բավարարես քո էգոիզմը։ Ինչու եք ուզում, որ ձեր երեխաները միշտ հաջողակ լինեն, առողջ լինեն։ Որպեսզի ձեր էգոն հանգիստ լինի, որպեսզի դուք գիշերը հանգիստ քնեք։ Ձեր խիղճը հանգիստ լինի։ Ես ուզում եմ իմ տղան լավ լինի իր գործերը, որ իմ խիղճը հանգիստ լինի։ Նույն, ես ուզում եմ, որ մայրս առողջ լինի, որ իմ խիղճը հանգիստ լինի, բայց դա այնպես չի, որ ես ուզում եմ մայրս առողջ լինի։ Ուզում եմ իմ տղայի գործերը լավ լինի, տանը նստած էպես, սպասում իմ տղայի, իմ էգոն պետք է օգնի, որ իմ մայրը առողջ լինի, որ իմ տղայի գործերը լավ լինի, ընկերոջս գործերը լավ լինի, որ իմ հարևանները հարուստ լինեն, ապահովված լինեն, որ իմ խիղճը հանգիստ լինի, որ իմ հարևանի աչքը իմ դռանը չլինի, որ ես ինքնաբավ լինեմ։ Հիմա էգոիզմը վատ բան է։ Չէ, որ ամեն ինչ անում եմ իմ էգոյի համար, բայց այն մյուս տեսակը, որը ոչինչ չի անում, որ իր էգոն, իր խիղճը մաքուր լինի, նա արդեն էգոցենտրիկն է։ Նա ամեն ինչ կենտրոնա, միայն ինձ, միայն ինձ, միայն ինձ։ Նախանց բառը ինչ է նշանակում։ Այս մեն նախանձում եմ, նախանձում, նախանձում, ինչ է։ Բառը երկու արմատ ունի։ Նախ անձս։ Ինձ ներվայնացնում է այն տղան, որը իմ անձին է կպչում։ Նախ անձս վիրա արթնանում է։ Սնախանձում եմ նրան, որ իմը չէ նրա ունեցածը։ Սա արդեն ստոր երևույթ է։ Նույնը էգոցենտրիկը։ Եթե դու ոչինչ չես անում, որ քո խիղճը հանգիստ լինի, դու արդեն էգոիստ չես։ Արդեն ուրիշ բան է, ուրիշ երևույթ է։ Դա երևի թե հենց էգոցենտրիկն է, ամեն ինչ կենտրոնացնել իր ինձ, հետո նոր բոլորին, նախ ինձ, հետո նոր բոլորին։ Նախանձը բարի չարլ չի լինում, նա նախանձ է։ Արմտահայերենում, օրինակ, խանդ բառը չկա, ասում են նախանձ, նորից իր անձն է վիրավորվում։ Եթե ինչ-որ մի տղամարդ թարս է նայում իմ կնոջը կամ սիրիբիլի անում կնոջս հետ, ես նախանձում եմ, այսինքն անձս է վիրավորվում։ Խանդ բառը չեն օգտագործում արմտահայերենը, հայերենում, նա ասում է կնախանձվի, Օթելլոն նախանձ մեկն էր, նախանձ մեկն էր։ Հիմա խանդ բառը չգիտեմ ճիշտ ասած, որ լեզվից, հայերեն է, հայերեն չէ, որտեղ շատ բառեր կա, մեզ թվում է, թե հայերեն է, մաքուր հայերեն է, պարզապես մենք օտարներից վերցրել ենք և հայացրել ենք այդ բառերը։ Օրինակ, մեզ թվում է, թե ջհանդամ բառը, որ մենք բարբառում օգտագործում ենք, դա պարսկերեն է, դժոխք։
իմ ներկայացումներ պարսկայանում թարգմանված էր Օսկան Պետրովիչ դը հեր ջանդամը, Օսկան Պետրովիչ դժողքում։ Ու մեզ ասում են հայերեն խոսի, ասա դժողք։ Դժողքնել է պարսկերեն։ Բայց դժողքը իրենք օգտագործում են չափազանց գրական ձևի մեջ, չափազանց գրավոր լեզվի մեջ։ Հիմնականում ջահաննամ, դհար ջահաննամ, դհար ջահաննամ։ Մենք ընդհանրապես սովորություն ունենք շատ օտար բառեր վերցնել, ասում ենք, բոլորն էլ հասկանում են, հիմա Փարքասու շատերը օրինակ սկսել են չհասկանալ։ Օրինակ ասում են ջահաննամի գյորը գնաց։ Պարսկերեն ջահաննամը դժողքն է, գյորը թուրքերն են օգտագործում, փոսն է։ Դժողքի փոսը գնաց։ Հիմա քիչ են օգտագործում, չէ՞, արդեն որոշ բարբարներում պահպանված։ Իմիջ այլոց մի բան ասեմ, հիմա մի քիչ վտանգի մեջ ենք, բայց անկախությունից սկսյալ մենք շատ էինք տարված ռուսամետությամբ, լեզվի իմաստով, մշակույթով էլ ենք ռուսամետ, ուտև իրենց դաշտում ենք վերջին հաշվով մեր վերջին դարերի մշակույթը ձևավորել, վերջին հաշվով, և նկարչության մեջ, և մնացած արվեստներում, թատրոնում, բայց ռուսախոսությունը շատ մեծ տարածում ունես։ Եվ հարգանքի երարժանի են մարդը, հարգանքի երարժանում են մարդով, ռուսերեն էր խոսում, ինչ լավ, և այլին ու այն։ Իմ վարպետն ինձ ասում էր, եթե ուզում ես հայկական միջավայրում աչքի ընկնել, խոսիր ռուսերեն, և որքան հնարավոր է անհասկանալի բաների մասին, ու դու անմիջապես աչքի կընկնես, ինչ լավ ասում, չի հասկանում, ու ամաչումը ասի, որ չի հասկանում, որտև ամոթ էր ռուսերեն չի մնալ։ Ասում, այո, շատ խելացի մարդ է, բայց արդյունքում ապուշպաները ասեմ մարդը, բայց շատ խելացի մարդ է։ Հիմա դա անգլերենն է, անգլամետություն, այսպես անգլախոսությունն է սկսել փչացնել, բայց մեր լեզուն, մեր ժողովուրդը շատ ավելի հայեցի էր խոսում անկախության ժամանակ, քան Սովետ Միության ժամանակ։ Ինչու՞, որովհետև մեզ ներարկվեց պետական մտածողություն, պետություն դարձանք, իսկ մինչև հետ մենք պետություն չէինք, կամ բոլշևիկան կայսրության մեջ էինք, կամ պարսկական կայսրության մեջ էինք, կամ թուրքական կայսրության մեջ էինք։ Ազգային վիճակն է ստեղծում քո լեզվամտածով։ Այսօր մենք նորից հետնահանջ ենք ազգային վիճակի մեջ։ Կեսը անգլամետ ենք, կեսը թրքամետ են, կեսը ռուսամետ են, չես հասկանում։ Ու մենք չենք կարողանում դրանց հավաքական վիճակը ստեղծել, ասել, որ վատ չի, որ ռուսական մտածողությունն էլ կա մշակույթի մեջ, ինչու՞ չէ։ Մշակույթները հենց նրանում են հետաքրքիր, որ նրանք խառնարան են դառնում, և քանի որ դու ունես քո հստակ լեզվամտածողությունը, եթե ունես, դու դարձնում ես դա հայկական, հայացնում ես այդ ամեն ինչը։ Սայատնովան չէր կարող ծնվել Երևանում, որպես այդպիսին։ Սայատնովան հենց այդպիսին էր, հենց Թիֆլիսում, որովհետև Թիֆլիսը մշակույթների խառնարան էր, Փարաջանովը մշակութային խառնարանի ծնունդ է, իսկ դա լավ բաներ է ծնում, բայց երբեք իր ինքնությունը չի կորցնում, որտեղ հզոր մարդիկ են և Փարաջանովը, և Սայատնովը։ Ուկրաինացին ասում է ուկրաինսկի ռեժիսոր, վրացին ասում է գրուզինսկի ռեժիսոր, թուրքը ասում է ազերբայջանսկի ռեժիսոր, որտեղ նրանց թեմայով էլ ֆիլմ նկարեց, մենք էլ ասում ենք հայ ռեժիսոր։ Այդ ոնց է, որ ինքը այդպես համամարդկային է, Սայատնովան էլ ինքն էլ, ոչ մի բան չի կարող լինել համամարդկային, եթե ինքը շատ հզոր ազգային հենք չունի, չի կարող լինել համամարդկային, տեսեք, չեմ ասում համաշխարային,
համաշխարհային արվեստ չի կարելի ստեղծել։ Հնարավոր չէ։ Այն ինչ որ պնդում են գլոբալիստները։ Համամարտկային կարող է ստեղծվել։ Այդ աստուն մոտ արվեստ է։ Համամարտկային։ Արամ Խաչատրյանին բոլոր սովետի կոմպոզիտոր, խորապես սխալվում եք։ Հայ կոմպոզիտոր էր, որը ապրում էր Սովետ Միություն կոչված կայսրության մեջ։ Այդ հայ կոմպոզիտոր էր։ Լսեք նրա երաժշտությունը։ Հայերեն է։ Ինչ ուզում եք արեք։ Հայերեն է։ Սովետերեն չի։ Բառն էլ չի ստացվում, էլի սովետերենը որն է։ Կամ ամերիկերենը որն է։ Ամերիկյան կինո, որպես այդպիսին, սա ես չեմ ասում, սա իրենց գործիչներն են ասում, գոյություն չունի։ Ամերիկյան կինո, որպես այդպիսին, որտև արվեստի տեսակը անպայման ազգային հենք ունի, չի կարող ազգային չլինել, ու լինել ինչ-որ բան։ Ոտև Ամերիկան էլ նորմալ է, որ չունի, նա ինքը ապազգային պետություն է։ Նա ստեղծված է այսպես կոչված մարդու իրավունքների վրա։ Բայց Ամերիկայում եղել եք։ Ես եղել եմ։ Ու շատերն են եղել։ Մի հատ հարցրեք։ Խաղաղ ապրում են իրավ։ Այսօր մենք մի չարիքի մեջ ենք։ Այդ իրավունք կոչված չարիքի կուտը լավ կերել ենք։ Եվ այդ կուտը մեզ սկսեցին տալ դեռևս 60-ականներից։ Հիմա լսում եք Ազատություն ռադիոկայան, չգիտեմ, Ամերիկայի ձայն, Եվրոպայի ձայն, դա չգիտեմ ինչ, անդադար պրոպագանդա էր, ռուսերեն, հայերեն, բան եւ այլն եւ այլն։ Անդադար մենք ասում ենք՝ իրավունք, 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 մարդ։ Տեսեք, չի կոչում մարդու իրավունքների, ինչու է կոչում մարդու իրավունքների պաշտպան է կոչում, չէ՞։ Բայց ինչու չի կոչում մարդու իրավունքների եւ պարտականությունների պաշտպան։ Հատ մտածել եք այդ մասին։ Իսկ իմ կարծիքով դա պետք է կոչվեր մարդու իրավունքների եւ պարտականությունների պաշտպան։ Այո, հիմա եկել է մի սերունդ, որը արտակարգ գիտի իր բոլոր իրավունքները։ Մի 50 իրավունք էլ ավելի գիտի, որոնք օրենքով նախատեսված չեն։ Եթե իրենք են հորինել։ Բայց այսքան պարտականության զգացողություն չունեն։ Իսկ հենց պարտականություն չունես, ոտի տակի հողը փախչում է։ Դու դառնում ես անհող ջուր, անսեր նույնիսկ։ Ջիբրան Խալիլ կարդացել եք։ Այո։ Հանճարեղ միտք ունի։ Ասում է, կնոջդ պահիր, պահպանիր, սիրիր, պաշտպանիր, բայց երբեք նրա հետ նույն պնակից չուտես։ Լցրու նրա բաժակ, բայց նրա բաժակից չխմես։ Ինչու, ինչ է նշանակում սա։ Հենց երկուսը նույն պնակից են սնվում, սա պնակը պայմանական բան է, այսինք նույն ներածությունից են գալիս, Սոդոմ Գոմորը սկսվում է, որովհետև տեսակը վերանում է, իսկ բնությունը, տիեզերքը տեսակով է ստեղծված։ Աստված այդքան անտաղանդ էր, որ չէր կարող մի կատարյալ վարդ ստեղծել եւ բոլոր տեղերում լինել միայն այդ կատարյալ վարդը։ Կատարյալ վարդ մի հատ։ Ոչ։ Նույնիսկ վարդը բազմատեսակ է, որ մնաց միայն ինքը լիներ։ Ինչու է սպիտակ արջ ստեղծվել։ Ինչու է գորշ արջ ստեղծվել։ Ինչու սպիտակ արջ չի գալիս Հայաստանում ապրի, տաքը թող գա ապահով ապրի։ Ոչ, ինքը ցրտի բնակիչ է։ Ինքը այդպիսին է, ինքը իր տեսակով է հետաքրքիր։ Մի կատարյալ կենդանի ստեղծել էլ, մի կատարյալ կով։ Չէր կարող, բայց ինչու է տարբեր տեսակի կովեր ստեղծել։ Ամեն կով իր տարածքում է կով։ Եվ իր տարածքում է հրաշալի։
ամեն լեզու իր տեսակի մեջ է հետաքրքիր եւ հրաշալի։ Վատ լեզու գոյություն չունի։ Չկա վատ լեզու։ Կա մի քիչ ավելի ճկուն լեզու, մի քիչ ավելի ճոխ լեզու։ Իսկ ճոխ եւ ճկուն երբ է դառնում լեզու։ Երբ որ ունի շատ քանակի հոմանիշներ։ Հոմանիշներ, որ այդ մի հոմանիշ մի քիչ փոխում ես, մի ուրիշ իմաստ է ստանում դա։ Ինչպես կա մի կարմիր։ Չկա։ Կա հարյուրավոր կարմիրներ։ Չկա։ Չի կարող լինել։ Միայն խավարն է մի տեսակ։ Լույսը բազմագույն է։ Բազմատեսակ է։ Միայն խավարն է մի տեսակ։ Ուրիշ ոչ մի բան։ Այն էլ այդ խավարը չես կարող նկարագրել։ Այդ խավարը չես կարող բացատրել։ Դա անբացատրելի է։ Դե ինքը որպես այդպիսին չկա։ Խավարը առաջանում է այն ժամանակ, երբ մենք ուրանում ենք լույսը։ Բայց դեռ չի եղել, որ խավարը գա ու հավերժ լինի։ Լույսը մի օր բացվում է։ Այնպես որ բացվելու է։